Բարի երեկո, առաջին ալիքի եթերում հանրային հեռուստատեսության լրատվական ծառայության շաբաթվա ամփոփիչ թողարկումն է։ Հայաստան պետությունը, հայ եկեղեցին ու Սփյուռքը պատրաստվում են հայերի ցեղասպանության 100-երորդ տարելիցին։ Այս շաբաթ նախագահի ղեկավարությամբ գումարվեց մեծ եղեռնի 1 դարի առթով նախատեսվելիք միջոցառումները նախապատրաստող պետական հանձնաժողովի առաջին նիստը։ Նախագահ Սարգսյանը հայտարարել է, որ հայ ցեղասպանության հարցը 96 տարի անց էլ դեռ բաց է յուրաքանչյուր հայի համար, քանի որ այսօր էլ կան մեծ եղեռն իրականացնողների ուրացող հետևորդներ, որոնք ջանք չեն խնայում հայց պատմության այդ սև էջը խեղաթյուրելու համար։ Հայաստանի առաջնորդի խոսքով մեծ եղեռնը ուրացողները մեր ողբերգությունը դիտում են որպես զուտ միջազգային քաղաքականության մեջ իրենց համար անհարմարություններ ստեղծող երևույթ և չեն ընկալում իրենց ապաշխարանքով հատուցելու անհրաժեշտությունը։ Սերժ Սարգսյանի ասելով 20-րդ դարի բազմաթիվ արհավիրքներ, մեր ժողովուրդը անկախ, հպարտ ու հաղթանակած մուտ գործեց 21-րդ դար։ Դառնալով միջազգային հանրության լիիրավանդավ, մենք երբեք չկուրացանք մեր վշտից, երբեք երես չթեքեցինք այլ ժողովուրդների տարապանքից, այլ հետևողականորեն պնդեցինք ցեղասպանության հանցագործ ցության կանխարգելման եւ անխուսափելի պաճման անհրաժեշտությունը։ 100 տարվա հիշողություն արդարության համար պայքար ու դեռ չգիտենք քանի տարի է մեզ բաժանում մեր նպատակից։ Մեր ժողովրդին բացադրել, որ 100 տարի վերջ չկարողացանք անրային, ասենք, գարձիկին միջազգային շրջանակներուն այս բանը ընդունիլ դալ, մեր սերունդին համար կիշմտ դժվար մարսելի է։ Դժվարամարս իրողությունները հաշվի առնելով, ցեղասպանության 100-ամյակից 4 տարի առաջ Երևանում սկսվում է մեծ տարելիցի նախապատրաստությունը։ Հայաստանի եւ Արցախի քաղաքական ու հոգեվոր առաջնորդները Սփյուռքի ազդեցիկ դեմքերի հետ որոշում են, ինչպես նշել, 100-երորդ ապրիլի 24-ը, ամենակարևոր համաձայնությունը՝ միասին։ Ճիշտ է, Հայաստան ենք, Արցախ ենք, Սփյուռք ենք, սակայն մեկ ազգի պատկանելիությունը այսօր մեզ պետք է մղե, համահայկական մեր մտածողությունը խորացնելու եւ մտածողությունը կորցելագերպի վերածելու։ Ու կա ավելի համահայկական առիթ մարդահրավեր, քան ցեղասպանության 100-ամյակը։ Համահայկական գործելակերպ, այստեղ անհատական խաղով տարվելը նույնիսկ վտանգավոր է, մտածում է 100-ամյակի հանձնաժողովի քարտուղար Հայկ Դեմոյանը։ Եթե մենք հատվածային մտածողությամբ մոտենանք այս խիստ պատասխանատու եւ կարեւոր միջոցառումներին, մենք դատապարտված ենք տապալում։ Հայոց ցեղասպանության միջազգայնացման գործում ամենափոքր սխալն անգամ աններելի է, երբ ոչրագործների հետնորդները օրեցօր ավելի դաժանաբար են փորձում սպանել զոհերի ժառանգների հիշողությունը։ Ցեղասպանությունից գրեթե 100 տարի անց հայ ժողովրդի հանդեպ իրագործված հանցագործության հետևանքները վերացված չեն։ Թուրքիան չի ընկալում ապաշխարանքով հատուցելու անհրաժեշտությունը, արձանագրում է հանրապետության նախագահը։ Մենք խաղ ժողովուրդ ենք, որ պատրաստ է որպես հավասար հավասարի հետ արժանապատվությամբ խոսել, քննարկել եւ համագործակցել բոլորի հետ, այդ թվում նաեւ իր հարևանների հետ։ Սակայն անկախ որևէ բանից մենք երբեք չենք հանդուրժելու հայոց ցեղասպանության ժխտումը եւ անարգանքը մեր անմեղ նահատակների հիշատակի հանդեպ։ Մեծ եղեռնի համաշխարհային ճանաչման ճանապարհին 100-ամյակը վերջնագից չէ, այլ նոր մեկնարկային կետ, վստահ է աշխարհահռչակ ցեղասպանագետ Իսրայել Չառնին։ 80-ամյա հրեագիտնականը իր կյանքի կես դարն է նվիրել ցեղասպանությունների ուսումնասիրմանը եւ դրանց ուրացման դեմ պայքարին։ Դուք աշխարհով մեկ գերազանց աշխատանք եք արել հայոց ցեղասպանությունը ճանաչել տալու ուղղությամբ։ Եվ առաջընթացը վերջին 10, 20, 30 տարիներին ակնհայտ է։ Անհամբեր սպասում եմ, որ այդ բոլոր ջանքերը իմի բերվելով արդյունք տան։ Ջանքերի արդյունքը կբյուրեղանա, եթե միայն հայ դատը մարտավարական որոշ փոփոխություններ կրի, կարծում է Դեմոյանը։ Նրա բարերով, մեծ եղեռնի մասին աշխարհում բարձրաձայնելիս պետք է զգուշանալ սուր արտահայտչաձևերից, ձգտել շահել այն հասարակությունների համակրանքը, որոնց պետություններից ճանաչում ենք պահանջում։ Բողոքնի, ցույց, պիկետներ, նույնիսկ հացադուլեր եւ այլն եւ այլն, դրանք նույնպես անհրաժեշտ են, բայց ցավոք սրտի դրանից դուրս մենք
չեն կարողանում կրեատիվ ինտելեկտուալ մոտեցումներ ապահովել։ Ինտելեկտուալ մոտեցում ապահովելու համար ցեղասպանության թանգարան ինստիտուտը որոշել է մինչև 2015 թվականը հայոց ցեղասպանության բազմալեզու հանրագիտարան հրատարակել։ Իսրայել Չարնիի նման անփոխարինելի խորհրդատու ունեն։ Նա մարդկության սև գրքի ցեղասպանության երկհատոր հանրագիտարանի հեղինակն է։ Ավելի խոշոր քայլ կլինի, երբ հայ ժողովուրդը, նաև իմ եւ մյուս ժողովուրդները կարողանան այս հիշողությունը սևեռել ավելի կարևոր հարցի՝ նոր ցեղասպանությունների կանխարգելման վրա, որովհետև դրանք միայն անցյալում չեն, այլև հնարավոր են այսօր եւ վաղը։ Ի հիշատակ մեծ եղեռնի եւ ընդդեմ նոր ոչիջների 100-ամյակի հանձնաժողովը նախատեսում է թանգարաններ հիմնել Վաշինգտոնում, Մոսկվայում, Փարիզում եւ Բեյրութում։ Ցեղասպանության հիշողությունը համաշխարհային հիշողության մաս է եւ դրա մշտական թանգարանային ներկայությունը մոլորակի տարբեր անկյուններում կարող է ազդել նաեւ քաղաքականության վրա, վստահ է Հայկ Դեմոյանը։ Այսօր թանգարանը քաղաքականության լուրջ մաս են կազմում։ Ինչ որ գավված է հիշողության, պետք է առաջեր տանք, ոյեբե քաղաքական աջենդա չի գտնար ասիգա զսպել։ Առաջ գնալու եւ համաշխարհային քաղաքական օրակարգի վրա ազդելու մարդասիրական նոր գաղափար ունի պրոֆեսոր Չարնին։ Մեր զրույցում նա առաջին անգամ խոսում է ցեղասպանություն տեսած ժողովուրդներին մեկ կազմակերպության մեջ միավորելու իր մտադրության մասին։ I have proposed a new organization which Առաջարկել եմ ստեղծել նոր կազմակերպություն, որը կոչել եմ Կյանքի իրավունք։ Դա ՄԱԿ-ի պաշտպանվելու իրավունք հայեցակարգին համահունչ գաղափար է։ Նախ կուզեի մշակութային միարշավի շրջանակում միավորել հայերի, հույների, հրեաների, բոսնիացիների, կամբոջացիների եւ այլ ազգերի հայտնի մարդկանց, ովքեր միասին կքարոզեն Կյանքի արժեքը։ Ուզում եմ, որ հոգևոր քաղաքական առաջնորդները, հայտնի գիտնականները ձեռք ձեռքի տան ու միասին երգեն. Կյանք, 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 երբեք մի զոհեք կյանքը։ Նույն ողբերգությունն ապրած ժողովուրդների միջև իրական համերաշխությունը կարող է սկսվել Իսրայելից, երբ այդ պետությունը պաշտոնապես ճանաչի 20-րդ դարի առաջին ցեղասպանությունը, իսկ հնարավոր է Թել Ավիվը այդ համարձակ քայլն անի մինչև 2015 թվականը։ Իսրայելի կառավարությունը նույնիսկ այս տարի կարող է ճանաչել, քանի որ դրա համար մենք ավելի մեծ հնարավորություններ ունենք։ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտում կանխատեսում են, որ իսրայելական ճանաչումը աշխարհում վերջապես կփշրի հոլոկոստի բացառիկության մասին կարծրատիպերը, եւ երբ արդեն ցեղասպանությունը հրեական մենաշնորհ չընկալվի, շատ պետություններ գուցե ավելի անկեղծ ընդունեն հայ դատը ու խախտեն 100 տարվա տանջող լռությունը։ Արտակ Երիկյան, Արմեն Անդրեասյան, Հակոբ Սարգսյան եւ Տիգրան Բաբայան, Հայլուր։ Միջազգային հանրությունը սպասում է Կազանում Հայաստանի ու Ադրբեջանի նախագահների հանդիպմանը, ու դրա նախորդին հատկապես հետաքրքրական էր այս շաբաթ հրապարակված մի փաստաթուղթ։ Այն հրապարակել է ռասիզմի եւ անհանդուր ժողականության դեմ Եվրախորհրդի հանձնաժողովը։ Ադրբեջանի վերաբերյալ ծավալուն զեկույցում նշված է, որ այդ երկրում հետևողականորեն ձևավորվում է հայի բացասական կերպարը։ Հանձնաժողովը Եվրախորհրդի ստեղծած մարմին է, կազմված անկախ փորձագետներից, ըստ զեկույցի Հայաստանի մասին անընդմեջ բացասական հիշատակումները առաջացում են հայազգի մարդկանց բացասական անկալում, որոնք խոցելի են խտրականության ենթարկվելու առումով, ընդ որում հանձնաժողովը նշում է, որ դա արվում է պաշտոնական մակարդակով եւ զանգվածային լրատվամիջոցներով։ Այս փաստաթուղթը հատկանշական է նրանով, որ պատրաստվելով Ղարաբաղյան հակամարտության բանակցությունների հերթական ռաունդին, միջազգային հանրությունն իրականում ցույց է տալիս Ադրբեջանի բանակցային խոցելի կողմերից մեկը։ Հնարավոր չէ խաղաղություն կառուցել ատելության հողի վրա եւ հնարավոր չէ Արցախահայության մասին խոսել պետական մակարդակով իրականացնելով քսենոֆոբիա։ Գիտեք, ոչ մի առանձնապես նորությունի համար չկա այդտեղ։ Այդպիսի զեկույցները ինչ որ արտահոս բան չի։ Это в общем очень серьёзно. Դա շատ լուրջ է։ Նորմալ բարերով դա գրեթե հայհոյանք է։ Почти что ругань։ Տարբերություններ զուտ քաղաքացիական հասարակության եւ ռազմաքաղաքական ու անվտանգության հարցերի փորձագետների գնահատման միջև։ Առաջինները Ադրբեջանի զեկույցը դիտարկում են ընթացքի մեջ, համեմատում այդ երկրին առնչվող նախկին եւ այլ երկրների նույնատիպ փաստաթղթերը։ Քաղաքացիական հասարակության ու տարածաշրջանային առաջընթացի ինստիտուտի փորձագետը մեծ տարբերություն չի գտնում Ադրբեջանի վերաբերյալ նախորդ 2007-ին հրապարակված զեկույցի համեմատ, չհաշված, որ տեղ չեն գտել այս տարվա տարեսկզբից արված դիտարկումները։ Առանցքային կետ է դիտվում հայերի նկատմամբ խտրական ու ռասիստական վերաբերմունքի դրսևորումը բոլոր մակարդակներում՝ հանրային, լրատվական ու պաշտոնական։ Այդ կարգի ուժեղ խնդիրներ, որոնք կապված են այդ քարոշչության մեջ անդադար հնչող ատելության կոչերին, ատելությամբ լցված ճաղերին եւ ոչ մի պետության վերաբերվող զեկույցի մեջ չկա։
Հիմնական հարցը այնտեղ շատ լավ շեշտված է, այդ են 30,000 հայերն են, որոնք որ անընդհատ ադրբեջանական կառավարությունը ասում է, որ այնտեղ կան, ու զեկույցում այդ իմաստով շատ հստակ հարցը դրված, ուր են այդ մարդիկ, եթե իրենք կան, որի մասին ասում եք, բայց փաստորեն մարդիկ հնարավորություն չունեն իրենց որպես հայ արտահայտելու։ Քաղաքացիական հասարակության ինստիտուտի փորձագետի դիտարկմամբ հայերի խնդրի արծարծումը հակադարձումն է Ադրբեջանի բանակցային ցանկությունների Ղարաբաղը կրկին վերադարձնելու։ Եթե այդ 30,000-ը, որի ինքները դա քրչակում, որևէ ձևով իրենց իրավունքները չեն կարողանում պահպանել, ապա մնացածի մասին ոնց կարող ենք խոսել, հա, ցանկացած իրավունքի մասին։ Միջազգային փաստաթղթերի շարադրանքը, լեզուն իմանալը հասկանալի են դարձնում, թե որքան սուր է գրված այս զեկույցը։ Կովկասի ինստիտուտի տնօրենն իր կարծիքը հիմնավորում է առնվազն մակերեսային հաշվարկով, թե քանի անգամ է գործածվել խստորեն խորհուրդ է տրվում բարակապակցությունը։ Դրանցից մի քանիսը կիրառվել են փախստականների խնդիրների վերաբերյալ Ադրբեջանի իշխանության անթույլատրելի գործելաոճի առնչությամբ։ Զեկույցի այդ բաժնում անձը հաստատող փաստաթուղթ ստանալու, հասարակության ինտեգրվելու և աշխատանք գտնելու պրոբլեմներին զուգահեռ, հակառասիստական հանձնաժողովի զեկույցի հեղինակները մի քանի անգամ նշել էին, որ Ադրբեջանի իշխանությունը նրանց մի մասին կացարան է տվել ամիջականորեն ճակատի գծի երկայնքով, ինչի մասին ևս հայդուրը բարձրաձայնել է տարբեր առիթներով։ Կովկասի ինստիտուտի տնօրենը համոզմունք ունի, Բաքվի իշխանության խնդիրը այդ մարդկանց հարցերը կարգավորելը չէ։ При наличии тех денег, которые есть у Азербайджана нефтяных там и так далее, что за прошедшие почти уже 20 лет можно было проблемы этих людей. Ադրբեջանում նավթային ու այլ փողերի առկայությամբ կարելի էր այդ մարդկանց խնդիրները լուծել։ Գոնե ինչպես Հայաստանում։ Ես մնավ չեմ ընդնում, թե Հայաստանում լուծված են, սակայն գոնե պետության ու այլ, նաև միջազգային կառույցների խնդիրը դրանք լուծելն է, այլ ոչ այդ մարդկանց ցուցադրման ներկայացնելը տիկնիկների պես։ Ադրբեջանում այդպես չէ։ Ձի անի վստավление их на показ в качестве каких-то Իրենց հասարակությունը բնավ էլ այնպես չի մտածում, ինչպես ներկայացվում է պաշտոնապես։ Իրոք դժվար է գտնել մի ադրբեջանցու, պարտված ու պատուհաս տեսած երկրի քաղաքացու, որը հավատա իր պաշտպանության նախարարությանը, թե իբր հայերն են անխուսափելի դարձնում նոր պատերազմը, ու որ ինքը այդ ադրբեջանցին պատրաստ է գլխավոր հրամանատարի կամոք զոհել իր կամ որդու կյանքը։ Արցախի անվտանգության գոտում սփռված են հանգուցյալ սուլթանի արկածախնդրության հուշարձանները։ Նա չէր ենթարկվում Մակի բանաձևերին, չէր դադարեցնում կրակը ու ստացավ այս պատկերը։ Այժմ նույն միջազգային հանրությունը հասու մեթոդներով, այդ թվում տարատեսակ բանաձևերով նախազգուշական ուղերձներ է հղում կրտսեր սուլթանին։ Կլսի, հնազանդ կգնա Կազան ու կընդունի, որ Արցախի միջազգայինորեն ճանաչվելիք կարգավիճակը հենց Արցախն է որոշելու։ Երկրորդ տարբերակը անցած պատերազմի տխուր պատկերի էլ ավելի դաժան կրկնությունն է լինելու։ Արթուր Գրիգորյան, Արման Ղարիբյան, Հայլուր։ Սա շաբաթ էր, երբ քաղաքականության մասին խոսելիս ամենահաճախ կիրառվող բառը երկխոսությունն էր։ Շաբաթվա ընթացքում ու հատկապես համաներումից հետո քաղաքական ուժերը քննարկում էին, թե ինչպես կշարունակվի երկխոսությունը, ինչ հարցերի շուրջ եւ ինչ ժամանակային սահմաններում, թե որ քաղաքական ուժը ինչ օրակարգ առաջ կմղի, իստայության այդքան էլ կարևոր չէ, քան որ դրան կարող են լինել եւ երկարաժամկետ եւ կարճաժամկետ, սակայն անկախ հարցերի շրջանակից պարզ է, որ այս գործընթացից անկախ բանակցությունների ելքից շահում է երկիրն ու հասարակությունը։ Քաղաքակիրթ պայքարն ու կայունությունը չափազանց կարևոր են, որի անհրաժեշտությունը հատկապես զգացվում է Վրաստանում ծավալվող ներքաղաքական զարգացումների ֆոնին։ Գլիսի 26 մայիսի ոստիկանությունը ծրում է ընդդիմության հանրահավաքը, կան զոհեր եւ վիրավորներ։ Երևան, մայիսի 31, ազատության հրապարակ, ընդանում է Հայազգային կոնգրեսի հերթական հանրահավաքը, որին մասնակցում են նաեւ համաներմամբ բանտից ազատ արձակված Նիկոլ Փաշինյանն ու Սասուն Միքայելյանը։ Երկու դրամատիկորեն տարբեր պատկերներ, որոնց համադրությունը արդեն մեր օկտին է խոսում։ Շատերը հանրահավաքի անցկացման վայրն ու մասնակիցների կազմը հաշվի առնելով հայտարարեցին, թե երկիրը վերադառնում է պայմանականորեն ասած այն ստատուս-կվոյին, որը կար մինչ 2008 թվականի մարտյան ողբերգական իրադարձությունները։ Հանրապետության կուսակցության առաջնորդ Արամ Սարգսյանն էլ զուգահեռներ անցկացնելով մեր երկրում եւ Վրաստանում ընթացող ներքաղաքական զարգացումների միջև ուշադրություն է հրավիրում Ղարաբաղյան հակամարտության կարգավորման առնչությամբ Երանախագահող
երկրների ղեկավարների ֆրանսիական Դովիլում ընդունված հայտարարության վրա։ Նշելով, որ դա ամենահայանպաստ հայտարարությունն էր, Արամ Սարգսյանը մեկնաբանում է այն Հայաստանում ընթացող ներքաղաքական առողջ պրոցեսներով և սրան զուգահեռ ավտորիտարիզմի դրսևորումներով Վրաստանում և միասնական ընդդիմության բացակայությամբ Ադրբեջանում։ Պարզ ասած, ներքաղաքական առողջ զարգացումների առումով Հայաստանն անկասկած վերջին մի քանի ամսվա նախաձեռնությունների շնորհիվ մեր տարածաշրջանում առավել շահեկան վիճակում է հայտնվել։ Այս զարգացումները և մասնավորապես նախագահ Սարգսյանի կողմից հայտարարված համաներումն արագ արձագանք կտան նաև միջազգային կառույցներում։ Մասնավորապես Եվրոպական Միության արտաքին հարաբերությունների և անվտանգության քաղաքականության բարձրագույն ներկայացուցիչ և Եվրոպական հանձնաժողովի փոխնախագահ Քեթրին Էշտոնը ողջունեց համաներումն ու մարտի 1-ի դեպքերի հետաքննությունը վերսկսելու Սերժ Սարգսյանի նախաձեռնությունը, համարելով դրանք Հայաստանի համար կարևոր զարգացումներ, որոնք համահունչ են նաև Եվրամիության կողմից հնչեցրած առաջարկներին։ Նախագահ Սարգսյանի նախաձեռնությունը ողջունող համաներում հայտարարությամբ հանդես եկավ Եվրախորհրդարանի նախագահ Եժի Բուզեկը։ Համաներումը ողջունեց նաև Միացյալ Նահանգների դեսպանատունը և այլն։ Կարճ ասած, աշխարհը միանշանակորեն ողջունում է Հայաստանում ընթացող ներքաղաքական կյանքի առողջացմանը միտված պրոցեսները և քաղաքական ուժերին հորդորում օգտվել ստեղծված երկխոսություն սկսելու հնարավորությունից։ Հենց երկխոսությունն էլ հիմա ներքաղաքական քննարկումների հիմնական թեման։ Մենք արդեն պատրաստ ենք իշխանության հետ ֆորմալ, այսինքն պատվիրակությունների մակարդակով երկխոսության։ Իշխանությունը բնականաբար նույնպես դրական է վերաբերում քաղաքական երկխոսության գաղափարին։ Իմ կարծիքով Հանրապետության նախագահը կգնա այդ քանի և կկազմակերպեն այդ երկխոսությունը, որը իհարկե համոզված եմ, որ բխելու է Հայաստանի Հանրապետության իր ժողովրդի շահերից։ Թե ինչ ձևաչափով կընթանա երկխոսությունը, ովքեր կլինեն կողմերի պատվիրակությունների կազմերում, ինչ հարցեր ընդգրկված կլինեն օրակարգում և այլն, պարզ կդառնա առաջիկա օրերին, բայց որ երկխոսությունը կկայանա, կարծեք թե արդեն ակնհայտ է։ Այն նաև աննախադեպ կլինի մեր նորանկախ պատմության համար, երբ քաղաքական ուժերին փաստացի հաջողվում է կոտրել ձևավորված կարծրատիպերը, վերկանգնել քաղաքական ծայրահեղ սուր արճակատումից և շարժվել առաջ, փորձելով առողջ բանավեճի միջավայրում գծել երկրի համար կարևոր խնդիրները։ Հանրային համերաշխության և քաղաքական կոմպրոմիսների մթնոլորտի ձևավորման պայմաններն արդեն առկա են, իսկ դա հնարավորություն է տալիս շատ ավելի վստահ խոսել երկրի ապագայի մասին, քան որ երբ կա միասնականություն, լուծումներ գտնելն անհամեմատ հեշտ է։ Հետևաբար մենք մտնում ենք քաղաքական գործընթացների որակապես նոր փուլ, փուլ, որը զերծ է ծայրահեղականությունից։ Չենք կարող, ակումբ չունենք, իրավունք չունենք կատարելու որևէ քայլ, որի ելքը անհայտ է։ Մենք ժողովրդի բախտի հետ ենք խաղում։ Մարդ կարող է իր բախտի հետ խաղալ, բայց ժողովրդի բախտի հետ վիճակախաղ կամ թղթախաղ չի կարելի անել։ Նման գործելակերպը իբն է հակասում է Հայ ազգային կոնգրեսի դավանանքին, որը կտրականապես մերժում է պայքարի հեղափոխական ճանապարհը։ Գևորգ Ալթունյան, Հայլուր։ Այս ամիս ավարտվում է Հայաստանում Միացյալ Նահանգների արտակարգ և լիազոր դեսպան Մարի Յովանովիչի պաշտոնավարումը, շաբաթ նա հրաժեշտ տվեց երկրի առաջնորդին։ Այսպես կոչված goodbye party-ն կլինի հաջորդ շաբաթ, երբ դեսպանությունը կնշի անկախության տոնը։ Չնայած այն հուլիսի 4-ին է, բայց մեկ ամիս շուտ են նշում նախ, հիմա ավելի զով է, հետո էլ դեսպանն է այստեղ։ Հետաքրքրական է, որ երբ Մարի Յովանովիչը եկավ առաջին բացառիկ հարցազրույցը, հենց այս տաղավարում էր։ Իր վերջին հեռուստահարցազրույցում նա նույնպես ունեցավ մեր ծրագրի հետ, պատմելով, որ իր աշխատանքի 3 տարիները շատ հետաքրքիր են զարգացումներով ու մարտահրավերներով լի։ Մարի Յովանովիչը Հայաստան եկավ 2008-ին, այն ժամանակ առաջին հարցազրույցը կրկին Հայդուրի հետ էր։ Դեսպանը չափազանց լարված էր, զգուշավոր։ Հիմա արդեն 3 տարի անց Յովանովիչը հեռանում է գող արդյունքներից իր աշխատանքից, որի շնորհիվ դիվանագիտի նրա կարիերան կշարունակվի Վաշինգտոնում։ Նա պաշտոնական առաջխաղացման է արժանացել։ Այդքանով հանդերձ հեռանում է ափսոսանքով։ Դուք Հայաստան ժամանեցիք 2008-ին, երբ երկրում դժվար ժամանակաշրջան էր։ Հիմա հեռանում եք ճիշտ այն ժամանակ, երբ կա քաղաքական երկխոսություն, երբ տեղի են ունենում գործընթացներ, որոնց մասին վաղուց էին խոսում բոլորը։ Կարծես հեռանում եք հետաքրքիր ֆիլմը, չնայելով մինչև վերջ կեսից։ Այո, իմ զգացողությունն էլ հենց այդպիսին է։ Ինձ համար դժվար է գնալ հիմա, երբ այսքան շատ բան է կատարվում։ Նոր էջ է կարծես բացվում։ Հուսով եմ, որ փակվում է 2008 թվականի իրադարձությունների էջը։ Չնայած դեռ շատ կարևոր է քննությունն ավարտին հասնել։
վերցնել, ոչ միայն պարզելու, թե ինչ է տեղի ունեցել, ընտանիքների համար հարցը փակելու համար, այլ նաև դասեր քաղելու առումով, եթե նման դեպքեր կրկին տեղի ունենան։ Կարծում եմ, Հայաստանը նոր էջ է բացում, և առաջիկայում խորհրդարանական նախագահական ընտրություններ են, կա երկխոսության հնարավորություն տարբեր քաղաքական ուժերի միջև։ Դա միշտ կարևոր է, և կարևոր է, որ երկխոսություն լինելու դեպքում այն լինի կառուցողական և թափանցիկ, ու եթե անգամ հայ ժողովուրդն այդ սենյակում չէ, իրեն զգա որպես երկխոսության մաս։ Ըստ Մարի Յովանովիչի, ժողովրդավարությունը և մարդու իրավունքների պաշտպանությունը գործընթաց է, որ կա ցանկացած երկրում, այդ առումով դեսպանն առանձնացրեց համաներումը մարտի 1-ի գործով քննության վերաբացումը և ցուցարարներին հանրավաքի անսկասման վայրի ընտրության հնարավորության ընձեռումը։ Միշտ կա հավասարակշռության խնդիրը հանրահավաք անցկացնող փոքրամասնության իրավունքների և հասարակության մնացած մասի իրավունքների միջև, և հարկ է գտնել ճիշտ հավասարակշռությունը, և կարծում եմ, այն մոտ է։ Ընտրական օրենսգիրքն է վերջերս ընդունվել, դա դրական տեղաշարժ է, որ ապահովում է որոշ անհրաժեշտ գործիքներ բոլոր քաղաքական ուժերի համար, ոչ միայն կեղծիքները ավելի լավ բացահայտելու համար, այլ նաև իրապես լավ ընտրություններ անցկացնելու համար։ Սակայն փորձությունն իհարկե օրենքի իրականացումն է, այն թե ինչպես այն կգործարկվի։ Ընտրական ժամանակաշրջանում կարևոր է ոչ միայն քվեարկության օրը, այլև յուրաքանչյուր օրը առաջիկա երկու տարիներին։ Խոսելով երկկողմ հարաբերությունների մասին, դեսպանը համարում է, որ դրանք իսկապես բարելավվել են։ Վաշինգտոնում Հայաստանի նախագահի մասնակցությունը միջուկային ամբողջական համաժողովին, նախագահ Օբամայի հետ հանդիպումը և պետքարտուղար Քլինտոնի այցը Հայաստան ոչ թե առողակարգային բանակցություններ էին, այլ իրական աշխատանքի վկայություն։ Անցած տարի ամռանը, երբ Հայաստան էր ժամանել ԱՄՆ պետքարտուղարը, նախագահ Սարգսյանի հետ խոսելով էներգետիկ անվտանգության կարևորության մասին, նա հարցրեց, թե արդյոք Հայաստանում կան այրվող թերթաքարերի պաշարներ։ Անցած հուլիսին կայացած այդ խոսակցության արդյունքում այս շաբաթ իմ և Հայաստանի էներգետիկայի նախարարի միջև ստորագրվեց փոխմբռնման հուշագիր, որի ներքո Միացյալ Նահանգները կգործակցի Հայաստանի հետ կատարելու էներգետիկ ռեսուրսների երկրաբանական ուսումնասիրություն, թե ավանդական էներգակիրների մասով, ինչպիսիք են նավթը, գազը, ածուխը, թե ոչ ավանդական էներգակիրների մասով, ինչպիսիք են այրվող թերթաքարերը։ Դա, կարծում եմ, կարևոր գործիք կլինի Հայաստանի համար պարզելու, թե ինչ պաշարներ կան ու ինչպիսին պետք է լինի երկրի էներգետիկ քաղաքականությունը։ Դուք իմ տպավորությամբ թերևս ամենաաշխատասեր դեսպաններից եք, այդ մասին հայտնի է բոլորին, ասացեք, խնդրեմ, որն է ձեր աշխատանքի դժվարությունը կամ որ ոլորտում էր դժվար աշխատել։ Ուզում եք ինձ համար խնդիրներ ստեղծել։ Թերևս ասեմ, որ վերջին 3 տարիները հեշտ չեն եղել բոլոր հարցերում, բայց հենց դա է, որ աշխատանքը հետաքրքիր է դարձնում։ Առանց այդ մարտահրավերների ես թերևս կդասվեի այսպես կոչված առողակարգային դիվանագետների շարքը, ինչպես ասում ենք Միացյալ Նահանգներում։ Մենք շփվում ենք, և դա ինքնանպատակ չէ։ Ինչպես գիտեք, մենք երանդագին աշխատում ենք տարբեր ոլորտներում, փորձում ենք բարելավել տնտեսական ներդրումային միջավայրը այստեղ, ինչը, կարծում եմ, հույժ կարևոր է, թե հարկային, թե մաքսային, թե թափանցիկ հետ կապված հարցերի բարելավումը Հայաստանում։ Մեզ համար ոգեշնչող են նախագահ Սարգսյանի և երկրի վարչապետի վերջերս կատարած մի շարք հայտարարությունները այս ոլորտներում առաջ շարժվելու կարևորության մասին։ Մենք աշխատել ենք տնտեսական ասպարեզում, իհարկե աշխատել ենք ժողովրդավարության մարդու իրավունքների հարցերի շուրջ։ Մարդկանցից շատերը չեմ կարծում, որ առավոտյան արթնանալիս այս հարցերի մասին են մտածում, բայց նրանք մտածում են իրենց երեխաների մասին, մտածում են, ինչ հնարավորություններ կան իրենց երեխաների համար, ինչ կարող են անել իրենք այդ հնարավորությունների հետ կապված, կունենան արդյոք նրանք ասելիք այն հարցում, որ բյուջեով նախատեսվեն ֆինանսական միջոցներ իրենց երեխաների նոր դասագրքերի համար։ Մենք դա համարում ենք մասնակցային ժողովրդավարություն, երբ համատեղ է որոշվում միջոցներն ուղղել դասագրքերի ձեռքբերմանը, թե նոր ճանապարհի կառուցմանը, ինչպիսին է լինի այդ ընտրությունը։ Դեսպան Յովանովիչը Հայաստանում կմնա ամբողջ հունիսը, մեր երկրից իր հետ կտանի մի քանի հուշանվեր, լուսանկար և ամենաշատ իր խոսովանությամբ կկարոտի Հայաստանի մարզերով ճանապարհորդելը։ Հենց դա էր դեսպանի պատմելով իր աշխատանքի ամենահաճելի մասը։ Արտակ Ալեքսանյան, Արման Ղարիբյան և Արմեն Անդրեասյան, Հայլուր։ Հայաստանում տեղի ունեցող բարեփոխումների և քաղաքական նոր կուլտուրայի մասին է խոսել նաև Հայաստանում Ամերիկայի նախկին դեսպան Ջոն Էվանսը, նա մասնակցել է Կարնեգի հաստատության կազմակերպած բացառիկ քննարկմանը, որը նվիրված է եղել հենց Հայաստանին։ ԱՄՆ Արևելյան ափին հայլուրի թղթակից Հայկարամ Նահապետյանի տպավորությամբ սա բացառիկ դեպք է, երբ Կարնեգիում քննարկվում է Հարավկովկասյան առանձին վերցված մեկ երկիր։
մի չգրված օրենք կա Վաշինգտոնյան թինք տանկերում, Հարավկովկասյան հանրապետություններին անդրադառնում են տարածաշրջանային ընդհանուր ձևաչափով։ Երեք երկրները կամ առնվազն երկուսը ժամանակ առ ժամանակ հանդիսանում են տարբեր քննարկումների եւ կլոր սեղանների առարկա։ Եզակի դեպքեր, երբ Կարնեգի հաստատությունը վճռել էր առանձին միջոցառում նվիրել բացառապես մեկ հանրապետությանը։ Spotlight on Armenian օրակարգվեց հայաստանյան բարեփոխումների եւ վերջին համաներման հրատապ թեմաները։ Դեպի ժողովրդավարություն կամ կոռուպցիայի դեմ պայքարի ճանապարհներին առկա խնդիրներն ու թերև դեմ կողմերը։ Կանանց իրավունքների թեմայով էր ազգային ժողովրդավարական ինստիտուտի փորձագետի խոսքը։ Հայաստանի բնակչության կեսից ավելին կանայք են, սակայն խորհրդարանում կանայք համամասնորեն կազմում են 10%-ից պակաս։ Կինդեսպաններ, քաղաքապետներ կամ նահանգապետներ չկան, հայտարարեց նա։ Ավելի ուշ Հայաստանի դեսպանատան ներկայացուցիչը կնշի, որ զեկույցում անճշտություններ կան, կանայք Հայաստանի դիվանագիտական առաքելություններ են ղեկավարել, գեղեցիկ սեռի ներկայացուցիչ, երկու նախարար կա եւ այլն։ Համաներումը եւ ընդդիմության վերադարձը օպերայի հրապարակ կարևոր ձեռքբերումներ են։ Այժմ հերթը ընտրական բարեփոխումներին է եւ բարեփոխումների ընդհանուր շարունակականությանը։ Ես կցանկանայի ելույթս ավարտել նախագահ Սարգսյանի խոսքի մեջբերումով, պատասխաներով այն հարցին, թե ինչու մարդիկ ազատ արձակվեցին կալանավայրերից, նա ասել էր. Ուժեղ բանակը դրական իրողություն է, սակայն ուժեղ, ազատ և պաշտպանված քաղաքացիների բանակը էլ ավելի դրական է։ Առանձին քննարկման առարկային դատական համակարգում առկա խնդիրները, մոնիտորինգով զբաղվող ամերիկյան փորձագետը լուրջ վերապահումներ ունի մեր երկրի դատա իրավական համակարգի վերաբերյալ։ Օրենսդիր բարեփոխումների և նոր օրենսդրության գործնական կիրառման թեմայով իր խոսքը փորձագետն այնուամենայնիվ եզրափակեց դրական տոնայնությամբ. Արդարադատության խորհրդի բարեփոխումները կարևոր էին, կոռուպցիայի դեմ պայքարը ևս։ Armenia is in, I believe it's fourth. Հայաստանը թևակոխել է հակակոռուպցիոն պայքարի բազմամյա ծրագրի 4-րդ տարին։ Կաշառակերությունը եւ կաշառք տարը քրեորեն պատժելի են, դատավորները ներկայացնում են ամենամյա հաշվետվություններ իրենց ֆինանսական վիճակի մասին։ Բավական ակտիվ քաղաքացիական հասարակություն կա, որը եւս աշխատում է այս ուղությամբ։ Այնուամենայնիվ, կաշառակերությունը շարունակում է մարտահրավեր հանդիսանալ, հատկապես քաղաքացիական գործերի վարույթում։ Արդարադատության և ֆինանսների նախարարության համակարգերում բարեփոխումների, ինչպես նաև մամուլի ազատության հիմնահարցով առկա անելիքներին անդրադարձավ փորձագետ Ադամ Հյուգը։ Էվոլյուցիա ռևոլյուցիայի փոխարեն կայուն աստիճանական զարգացում ցնցումների փոխարեն, այսպիսին էր դեսպան Ջոն Էվանսի ուղերձի ընդհանրացված ասելիքը։ Հայաստանի անկախությունը 20 տարեկան է, դա ակնթարթ է պատմության մեջ, և բոլոր ուղություններով ներառյալ ժողովրդավարությունը Հայաստանի առաջընթացը պետք է կրի աստիճանական բնույթ։ Ժողովրդավարություն կառուցելը դժվար գործ է, միշտ էլ կլինեն մակընթացություններ և տեղատվություններ։ Մեր երկրի համակարգում որքան թերություններ ունենք մինչև օրս, ես համաձայն եմ Հայաստանի առջև ծառացած այն խնդիրների հետ, որոնք մատնանշեցիք, բայց ցնցված եմ, թե որքան շռայլությամբ ենք մենք քննադատում ուրիշներին, հաճախ առանց ամբողջապես պատկերացնելու իրական վիճակը և խնդիրների բարդությունը։ Եթե Հայաստանն իր արևելյան և արևմտյան սահմաններում ունենար մեկական օվկիանոս, ներկայիս փակ սահմանադրների փոխարեն անկասկած տնտեսությունից մինչև քաղաքական դաշտ պատկերը բավական տարբեր կլիներ։ Միաժամանակ, երբ 2001 թվականին ամերիկյան պետությունը ենթարկվեց հարձակման, հակահաբեկչական պատերազմի շրջանակում ընդունված հայրենասիրության ակտ կոչվող օրենսդիր նախաձեռնությունը մեկ օրում սահմանապակեց ամերիկյան քաղաքացիների իրավունքները և լրացուցիչ լիազորություններ տվեց օրինապահ մարմիններին ու դատական ատյաններին։ Իրավապաշտպանները մինչև օրս բողոքում են այս փաստաթղթի դեմ, սակայն 2011 թվականի մայիսի 26-ին նախագահական հրամանով հայրենասիրության ակտի մի շարք դրույթների ժամկետը կրկին երկարացվեց։ Հայկարամ Նահապետյան, Հայլուր, Վաշինգտոն։ Այս շաբաթ Իտալիայի նախագահ Ջորջո Նապոլիտանոյի հրավերով աշխատանքային այցով, երկորի այցով Իտալիայի մեր նախագահ Սարգսյան հունիսի 2-ին Ապենիններում մեծ տոն էր ուղի 150 տարի առաջ Իտալիան հայտնվեց քաղաքական քարտեզին որպես մեկ միասնական պետություն։ Մինչև 1861 թվականն այն մասնատված էր Ռոմի Պապի հսկողության տակ գտնվող բազմաթիվ մանր իշխանապետությունների պատմական որոշակի հատվածներում գաճաճ և անկախ հանրապետությունների միջև երկար ժամանակ Իտալիայի հյուսիսը ավստրո-հունգարական կայսրության տիրապետության տակ էր։ 1800
1970-ից, երբ նորաստեղծ պետությանը միացավ նաև Ռոմը կաթոլիկ քահանայապետի իշխանությունը սահմանափակվեց միայն ավերժական քաղաքի մեկ հատվածում՝ Վատիկանում։ Դեռ 10-րդ դարում սկիզբ առած միավորման պայքարի կամ ինչպես իտալացիներն են ասում Ռիսորջիմենտոյի ոգեշնչողները Գարիբալդին և Մադզինին էին։ Միավորման հոբելյանից բացի իտալացիները տոնում էին նաև հանրապետության տարեդարձը 65 տարի առաջ հունիսի 2-ին հանրակրկեի արդյունքում վերացվեց միապետությունն ու ստեղծվեց խորհրդարանական հանրապետությունը։ Ավանդույթի համաձայն վաղարաբության երկրնախագահ օրհնետքի հնչյունների ներքո ծաղկեփունջ է դրել Ռոմի կենտրոնում Վենետիկի հրապարակում գտնվող անհայտ զինվորի հուշարձանին։ Հանդիսությունները շարունակվել են Կապիտոլիումի մոտ զինվորական շքերթի մասնակից ստորաբաժանումները երթով հասել են մինչև Կալիզեյում։ Հոբելյանական միջոցառումներն այդ թվում զորահանդեսին ներկա է գտնվել 68 երկրի ղեկավար։ Հայաստան համահայկական հիմնադրամն այս տարի էլ կշարունակի ջուրը կյանք է ծրագիր։ Արցախում կա մոտ 200 բնակավայր, որի բնակիչների տանը ծորակից ջուր չի կաթում։ Կենարար հեղուկը մարդկանց բնակարաններ հասցնելու գործն այնքան ծավալուն է, որ անհրաժեշտ է ևս մեկ դրամահավաք ու ևս մեկ տարի, որ այդ խնդիրը գոնե կիսով չափ լուծվի։ Այս հարցերը քննարկվել են այս շաբաթ Երևանում կայացած Հայաստան համահայկական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նիստի ժամանակ, որտեղ ընդունվել է հիմնադրամի գործադիր տնօրենի հաշվետվությունը և նախանշվել են հիմնադրամի առաջիկա անելիքները մինչև նոյեմբեր, երբ համահայկականը էկրանների մոտ կհավաքի աշխարհի հայությանը համազգային տուրքով հայրենիքը շնասնելու ջանքը միավորելու համար։ Ամենահրատապը, ամենակարևորը, ամենասպասվածը սա Հայաստան համահայկական հիմնադրամի 2010-ի ծրագրերի ամենաբնորոշ ելակետն է։ Ամենամեծը Ստեփանակերտի համար 11 դպրոցի նորակառույցն է։ 350 աշակերտի համար նախատեսված եռահարկ այս շենքը իր ժամանակակից մարզադահլիճով ոչ միայն ամենամեծն է հիմնադրամի, մինչև այս կառուցած դպրոցներից այլև առանձնանում է ճարտարապետական լուծումներով։ Ստեղծման օրվանից մանկապարտեզի հին շենքում տեղավորված դպրոցի աշակերտներն ու ուսուցիչներն ասում են, որ ուսման այսպիսի պայմաններ վաղուց են երազել։ Անչափ ուրախ ենք, որ ուսումնական տարին սկսել ենք այսպիսի հոյակերտ դպրոցական շենքում։ Հադրութի շրջանի Տողգյուղի դպրոցը հիմնովին նորոգվեց 2 տարի առաջ և ամենակարևորն արդեն դարձավ արվեստի դպրոցի համար նորոգված մասնաշենք ունենալը։ Այստեղ արդեն երաժշտություն, թատրոն, կերպարվեստ են սովորում Տողի և հարևան 6 գյուղերի երեխաները։ Ամենահրատապը Մարտակերտի Վաղուհաս գյուղի դպրոցի կառուցումն էր։ Այստեղ գնալով ավելի շատ երեխաներ են ծնվում, իսկ դա դպրոցին նոր շենք կառուցելու լուրջ պատճառ է։ Գյուղում աճը շատ լավ է և կառավարությանը դիմել ենք այդ հարցով, նրանք օգնեցին, որ ու աջակցեցին, որ հիմնադրամը նորից նախաձեռնի ու նոր դպրոց կառուցի։ Ջրի պաշարների հարստությամբ Լեռնային Ղարաբաղն աշխարհում առաջիններից է, բայց ջրի խնդիր կա հանրապետության 200 բնակավայրերում։ Ջուրը կա, ջրի ճամփան չկա, ասում են արցախցիները։ Ջրամատակարարման ենթակառուցվածքներ ստեղծելու և նորացնելու ծրագրերը համահայկական հիմնադրամը սկսեց Ասկերան և Մարտունի շրջաններից։ Արդեն կառուցվել են Նորագյուղի և Ավետարանոց գյուղի ջրագծերն ու ջրամբարները, իսկ 2010-ի հեռուստամարաթոնից հետո սկսվել և հիմա ընթացքի մեջ են Ստեփանակերտի, Մարտունի, Բերձորի, Մարտակերտի ջրատարների կառուցման աշխատանքները։ Խոշոր քաղաքներից հետո հերթը փոքր գյուղերինն է։ Լեռնային Ղարաբաղի կառավարության տվյալով հանրապետության ջրամատակարարման հարցը լուծելու համար պահանջվում է 100-ից 130 միլիոն դոլար։ Նախորդ մարաթոնում հավաքված մոտ 21 միլիոնից մինչև հիմա ծախսվել է 10 միլիոն դոլար։ Իրականացված ծրագրերն առայժմ բավարար չեն Արցախի ջրամատակարարման խնդիրը գոնե 50%-ով լուծելու համար։ Այդ իսկ պատճառով հոգաբար Արցունների խորհուրդը այս շաբաթ որոշեց շարունակել ջրատարների կառուցման ծրագիրը։ Այս տարվա մարաթոնը նվիրված կլինի ջրամատակարարման և Հայաստանի սահմանամերձ գյուղերի զարգացման ծրագրերին։ Գյուղերի ցանկը արդեն ճշտվում է, իսկ ծրագրերի ծավալը կարելի է որոշել միայն դրամահավաքից հետո։ Հայաստանում ենք շարունակել ենք մեր աշխատանքը Տավուշի մարզում, նաև մի քանի նոր ծրագրեր ունենք, օրինակ համար Աշոտսկում կառուցելու ենք նոր դպրոց, ավարտել ենք Հասնու Գորիսի սատաբանական հիվանդանոցի արդեն կահավորումը և բացումը, իրականացնենք, այսինքն ծրագրերը շատ-շատ են։
Զանգեզուր սրտաբանական կենտրոնը իբրև տարածաշրջանային նախագիծ նորություն է Հայաստանի առողջապահության ոլորտում։ Գորիսի մերձակայքում գտնվող այս հաստատությունը սպասարկելու է Հայաստանի հարավային շրջանների և Արցախի բնակիչներին։ Ավելի քան 30,000 մարդու կարող է սպասարկել նոյեմբերյանի հիմնովին նորոգված հիվանդանոցը, իսկ Տավուշի մարզում վերագործարկված Իջևանի մայր ջրանցքն այսօր ոռոգում է Խաշթարակ, Լուսահովիտ և Դիտավան գյուղերի 650 հեկտար հողատարածք։ Ջրի խնդիրն այստեղ լուծված համարելով, Տավուշի ֆրանսիացի բարեկամները նաև ձեռնարկել են մեքենատրակտորային կայանների և տնկարանների ստեղծման ծրագրեր։ Որևէ թերություն չի հայտնաբերվել ոչ ֆինանսական, ոչ ֆիզիկական աուդիտի արդյունքում։ Հիմնադրամի հոգաբարձուների խորհրդին եզրակացություն ներկայացնելիս հայտարարեց վերստուգիչը։ Հասուցած ենք այսօր ամենափարձակույն միջազգային մակարդակի մեր շինարարությունները։ Ես իբրև հաշվի կննիչ միշտ կհասադեմ, թե ամեն մեկ սենտը կամ սանտիմը կամ լուման, որ կհավաքվի, կհասնի իր նպատակին։ Իդեպ հիմնադրամը թափանցիկության նոր էջ է բացում, այսուհետև կազմակերպության ֆիզիկական աուդիտը, այսինքն շինարարության որակի ստուգման պատկերը կդրվի նաև հիմնադրամի ինտերնետային կայքում, այս օրինակին հետևելու կոչ է արվում նաև մյուս բարեգործական կազմակերպություններին։ Որպեսզի մեր բոլորի նվիրատուները համոզված լինեն, որ իրենց կողմից կատարված նվիրատությունները հասնում են տեղ, և ինչը շատ ավելի կարևոր է, որ ծրագրերը իրականացվում են բարձր մակարդակով։ Տաթևիկ Նալբանդյան, Արմեն Անդրեասյան, Հայլուր։ Եվ այս ուղարկման վերջին ռեպորտաժը, այս շաբաթ կրթության և գիտության նախարարությունն իր կայքում հրապարակեց ներառական կրթության նոր չափորոշիչները։ Ներառական նշանակում է բոլոր երեխաներին ներառող անկախ առողջական խնդիրներից, այժմ այդպիսի համակարգ գործում է 49 դպրոցում, 2015-ին դրանց թիվը կհասնի 150-ի։ Նունե Ալեքսանյանն է այցելել ներառական կրթության դպրոցներից մեկը։ Կարմիր գլխակից ճուցը նա գայլի փորը կտրեց ու կարմիր գլխակին ու տատիկին ազատեց։ Տասնամյա Սիրանուշ Պապյանը մայրաքաղաքի ԳԱԻ անվան 129-րդ դպրոցի 3-րդ դասարանցիներից է։ Կրթօջախի 230 աշակերտներից 26-ը կրթվում են ներառական համակարգով։ Արդեն 3 տարի դպրոցը ներառական ուսուցում է անցկացնում։ Շենքը հարմարեցվել է, երեխաների հետ աշխատում են նաև լոգոպեդն ու հոգեբանը։ Սիրանուշի հետ է սովորում Ասյան, լսողության խնդիր ունի, բայց հրաշալի պարում է և ֆիզիկական վարժությունների դեպքում դասարանի լիդերն է։ Իսկ Սիրանուշի կրտսեր եղբայրը Սամվել Պապյանը հաղթել է ռուսական արջուկ միջազգային մրցույթում։ Համադասարանցիների հետ հարաբերությունները հրաշալի են, ոչ հաշմանդամ երեխաները միշտ նրանց կողքին են։ Մեկ-մեկ էլ չի կարողանում ոտքի վրա կանգնի, իրան սայլակով անդադ քշում ենք ու իր հետ լիքը խաղում ենք։ Վերջերս Սիրանուշին թելադրության փոխարեն հանձնարարել էին գրել արտագրություն։ Աղջիկն ինքը պաշտպանել է բոլորին հավասար լինելու իր իրավունքը։ Տեսավ, որ մի քանի հոգու տետրերի վրա մենք գրել ենք թելադրություն, ու ինքը ընկեր Ղարբյանն ասաց, որ ինքը գրելու է թելադրություն։ Այն դասարաններում, որտեղ սովորում են հաշմանդամ երեխաները, աշակերտներն ավելի հանդուրժող են բարի ու կարեկից, փաստում է դպրոցի տնօրեն Թամարա Պետրոսյանը։ Ցավոք, ծնողները նույնքան հանդուրժող չեն։ Այսօր տնօրենին է դիմել ծնողներից մեկը, որի երկու զավակները, հաշմանդամ և ոչ հաշմանդամ, սովորում են այս դպրոցում։ Հայրը ցանկանում է այլ դպրոց տեղափոխել ոչ հաշմանդամ երեխային։ Իմ առաջարկը եղավ, որ քույրը ու եղբորը չի կարելի բաժանել, պատասխանը ինչ եղավ, չեմ ուզովորի առողջ երեխան այդ աուրայում սովորի։ Դա բարոյականության խնդիր է արդեն։ Նման և բազմաթիվ այլ խնդիրների են բախվում ներառական կրթություն իրականացնող 65 հանրակրթական դպրոցներում, որտեղ այսօր սովորում են 1700 սահմանափակ հնարավորություններով երեխաներ։ Կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող անձանց կրթության մասին 2005-ին ընդունված օրենքով մեր երկիրը միացավ կրթություն բոլորի համար միջազգային հռչակագրին, սակայն ամեն ինչ սկսվել էր դեռ 2000 թվականին, երբ Հույսի կամուրջ հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ բազմաթիվ հաշմանդամ երեխաներ հայտնվեցին հանրակրթական դպրոցներում։ Մեկ տասնամյակի ընթացքում առաջընթացն ակնհայտ է, սակայն այսօր մենք ունենք ինտեգրված, բայց ոչ ներառական կրթություն։ Հիմա արդեն հասարակության մեջ առաջացել է եվս մեկ հասկացություն, ներառական երեխա հասկացությունը, որը եվս որոշակել է նշանակում է առանձնացում։ Եթե սկզբից դա աշխատում էր, հիմա որպես այդպիսին արդեն եվս խոչընդոտ է հանդիսանում։
Այն իրողության գիտակցումը, որ Հայաստանում պետք է գործի մեկ ընդհանուր միասնական կրթական չափորոշիչ բոլորի համար, արդեն վերածվել է գործնական քայլերի, մշակվել է չափորոշիչի նախնական տարբերակը, որը հանրային քննարկման է ներկայացվել կրթության նախարարության կայքում։ Այն պետք է լինի ճկուն ու միասնական և հաշմանդամ երեխայի և ասենք հանճարեղ հրաշամանուկի համար։ Երկու տարբեր չափորոշիչ արդեն դա նշանակում է երկու տարբեր խումբ, այլևս այստեղ հնարավոր չէ ներառման մասին խոսել, միասնականության մասին խոսել։ Միասնականությունը դա նշանակում է, որ դպրոցը այնքան ճկուն միասնական չափորոշիչ ունի, այնքան բարեփոխված երեխակենտրոն մանկավարժական մեթոդների կիրառման արդեն կարողություններ ու հմտություններ ունի եւ վերաբերմունք յուրաքանչյուր երեխայի կարողությունների նկատմամբ։ Կրթությունը պետք է հնարություն տա բոլորին, լինի այնքան ճկուն, որ բոլորը կրթության մեջ ստանան կրթություն միասին։ Նոր մոտեցումներն ու համակարգը ենթադրում են երեխայի կարիքների համակողմանի գնահատում ամբողջ հանրապետության տարածքում։ Առաջին փորձը կիրականացվի Տավուշի մարզում եւ մարզի ամբողջ տարածքում կանցնեն ներառական համակարգի։